Շնորհավորեցին, երթվեցին ու գործի անցան թիվ 1 հարցը օրակարգի հաստատումն է, ավականու 6 անդամ դեմ քվյարկեցին։ Ո՞վ են կոմ օրակարգ հաստատելու մասին։ Ովքեր են դեմ։ Մենք ընդհանրապես չենք ուսումնասիրել այս ավականու օրակարգ, չենք ուսումնասիրել նախագիծ։ Չգիտենք ինչից է բախվածած, ոչ գիտենք։ Օրեր առաջ ավականու 6 անդամները միասնական փաստաթուղթ ստորագրեցին։ Հզոր համայնք նախաձեռնությունը նպատակ դրեց գործել հանուն համայնքների համաչափ զարգացման, բայց կոալիցիա ստեղծելու մասին ավականուն իստի ժամանակ, այդպես էլ հայտարարություն չհնչեց։ Ավականու որոշ անդամներ օրակարգին դեմ են, որովհետև ուսումնասիրել չեն հասցրել։ Սա էր միակ պատճառաբանությունը։ Եթե յոթը նախագիծը բանալուն դա դրանով երկու ժամ։ Ինչ կարող է դա ցանկանալ։ Տեղյակ է պահվել երեք, որը որ պատրաստ եղել է երեք արդեն։ Ով որ պատրաստ եղել եկել վերցնել է այս ամեն ինչը օրակարգի նախագիծը։ Իսկ ով չի ուզել, չի վերցրել։ Հաստորեն ձեր ցանկությամբ չեն վերցրել, ոչ թե պատրաստ չի եղել։ Օրենքն ասում է, որ սա տիպային կանոնադրությունն է, կառավարչական հիմնարկի։ Ինչի հետ է ցանկանալը։ Այդ օրենքը վաղուց գրվել է եւ բոլորին հասանելի է։ Ես փորձեմ հասկանալ, ինչի հետ է ծանոթանալու։ Կամ ծանոթացակ ասեցեք, ես այս օրենքի 72-րդ հոդվածի 4-րդ ենթակետի 5-րդ կետի հետ համաձայն չեմ։ Դրա իրավական հետևանքը ի՞նչն է լինելու։ Մարմաշեն համայնքի ղեկավարի պաշտոնական դրույքաչափը որոշելու հաստիկացուցակները հստակեցնելու ուղղությամբ ավականու բոյկոտող անդամները մտածելու տեղ ունեն։ Փաստաթղթերն են ուզում վերանայել, առաջարկում են նիստահետաձգել։ Հիմա փորձենք լավ պատճառ հետևում իրական պատճառը չթաքցնենք, լավ։ Հստակ արտա այդվեցի։ Բավականաչափ հստակ արտա այդվեցի, որ այսինքն հարցը չլիներ արդեն։ Հիմա ստանք ստանդարտ բաներ են, ցանկացած դեպքում սա ձեր պարտականությունն է, այս դրույքաչափը, այս ամեն դրույքաչափը քննարկեք եսրվանից մինչև էլի եմ ասում, նոր տարվա գալը։ Բայց ստանդարտ հարցերը ժամանակ վերցնելու իմաստը ո՞րն է։ Է, առաջարկությունը պետք է մի քիչ բան ունենա, էլի, երիտեվի հիմնավորում է ունենա։ Ես էլ եմ ասում։ Նիստի սպասակը դերքեմ։ Ձեր իրավունքն է։ Ինչպես չի, դա ուրես է դա, դու ընդրվել ես նիստի մասնակցելու։ Մասնակցել եմ, դիմ առաջարկ չի դուխում, ես չեմ ցանկանում մասնակցել նիստի առաջարկը, կընդունվի, նստեք, կարող օպտիմալ, այդպես չի, քեզ չեն ձանձրել, դու եք ուզենաս ինքդ քեզ իրավունք վերապահես։ Լավ, ժողովրդը ցայնելը հետագա զարգացման հետազոտարանների իրավունքներու պարտականություններ այստեղ ներկայացնելու չի, իրավունք տվել, որ մարդը կամարդակությամբ ինչ ուզենա անի, այդպես չի։ Անհամաձայնության արդյունքում ավականու անդամը լքեց դահլիճը, բոյկոտողները նրան չհետևեցին, պարզապես 1 ժամ ժամանակ խնդրեցին փաստաթղթերի ուսումնասիրության համար։ Առանցին քվեարկելով գնանք, ինչ կա այստեղ ցույցունել։ Կանոնակարգ պետք ունենա, որ աշխատեք, ինչ պետք է անեք, այսպես չէ, որ թողնիք եւ ուզենակ երտակ եւ ուզենակ կա։ 1 ժամ անց էլ ավականու անդամներից ոչ մեկը չվերադարձավ։ Համայնքի ղեկավարն էլ որոշեց սահմանված կարգին համաձայն 3 օր անց արտահերթ նիստ գումարել։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։